մեր աշնորը չէ, հողեր հանձնած մարդիկ չէ միայն, որ կարող են փողոցներ փակել, փողոցներ փակել կարող են Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, այդ թվում նաև արժանապատիվ քաղաքացիները։ Ոստիկանությունը առավելագույնը, որ կարող է անել, դա ժամանակ տալն է փողոցները փակելու մասով։ Դա պայմանավորված է փողոցների բանուկ լինելուց կամ չլինելուց, քաղաքացիների պահանջի բովանդակությունից, քաղաքական է այն, քաղաքական չէ։ Դա պայմանավորված է նաև այն հանգամանքից, թե ինչ ժամի մասին է խոսքը եւ այլն։ Ոստիկանությունը, խախտելով այս բոլոր պահանջները, կատարելով մեր երկրում բռնապետություն, բռնապետություն բառը մի քիչ ամոթել է ասել, նա չասեմ բռնապետություն, իր աթոռին կպած անձի պահանջը, այս մարդկանց բոլոր ոստիկաններին դարձնում է շուշի հանձնող, Վազգենի արձանի գլխին նստող, ադրբեջանական շևրոններ հագնող մարդիկ, եւ այս մարդիկ հիմա խոչընդոտում են Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիներին իրացնելու իրենց սահմանադրական իրավունքը։ Կրկնում եմ, ես այս առաջարկը արեցի նաև ոստիկանությանը, սահմանեն ժամկետ, որպեսզի մարդիկ իրենց խաղաղ ակցիան իրականացնեն։ Այս պահանջը չհարգվեց եւ որոշում կայացվեց քաղաքացիներին բերման ենթարկել։ Տասնյակ քաղաքացիներ բերման են ենթարկվել, ոստիկանության տարբեր բաժիններ այդ բերման ենթարկել ապօրինությունն է, չնայած ես այն կարծիքին եմ եւ այն համոզվանն եմ, որ Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիներին, այն մարդկանց, ովքեր հարգում են մեր արժանապատվությունը, ազգային արժանապատվությունը, դա չի կարող կանգնեցնել։ Շնորհակալություն։ Մելիքյան, մեկ բան, երբ որ դուք ոստիկաններին դիմեցիք, ասացիք, որ այդ դեպքում կարող են ժամանակ սահմանել, որևէ պատասխան։ Պատասխանը եղավ շատ քաղաքավարի, մեկ շատ քաղաքավարի բանակցեցիք, նրանք չհամաձայնվեցին այդ բանին, բայց նաև ասացին, մենք փորձենք այս հարցը քննարկել։ Կար ժամանակ հետո այն էր, որ այդպիսի հնարավորություն մենք տալ չենք կարող։ Պարզաբանում որևէ տրվեց։ Ոչ մի պարզաբանում չտրվեց, ես պարզաբանում չհարցրեցի, ինձ համար պարզ է, որ դա վերադասների, մասնավորապես Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը գրկած անձնավորության հրահանգն է։ Շնորհակալություն։